ընկերություն, հեղափոխականշրջան ենք ապրել և հասկանում են, որ շատ բաներ իրենց ժամկետից, պլանային ժամկետից եկել ենք է։ Բայց այդ չապ 14 թվականի վարկային ծրագիրը 16 թվականին նախագիծ է պատրաստում, այդ նախագիծը չի դրվում քննարկման, չի ընդունվում, և 19 թվականին, երբ պիտի ավարտվի վարկային ծրագիրը, պարզվում է այդ նախագիծը չկա։ Եվ հիմա էլ Եվրամիության դրամաշնորով պիտի… Ու այսօր էլ անորոշ է դեռ։ Այսօր էլ անորոշ է, իսկ քանի որ այդ գործընթացը չափազանց երկարատև էր, որ հանրակրթության չափորոշիչները վերանային, որ դեռ չկա, ամրակ ենք 2019 թվականի փետրվարին, այդ փաստաթուղթը չկա, որի հիման վրա պիտի գրվեն ավարտական ծրագրեր, դրանի հիման վրա պիտի գրեն դասագրեր։ Սա երկարատև պրոցես է և բոլոր ավարտկաներին է վերաբերում, չէ՞։ Եվ 2023 թվականին, որպեսզի մենք ունենանք այդ փաստաթուղթը, այս գործընթացի ավարտը, այդ տեսնենք այդ նոր ծրագրերն ու դասագրերը, ես կարծում եմ, որ գիշեր ցերեկ չպիտի գնա։ Եվ մի կարևոր բան եմ ասում, համաշխարհային բանկը ցանկացած նոր ծրագիր, երբ ուզում է սկսել, ինքը ոչ վարկային ծրագրերի գումարներով, այլ դրամաշնորով մրցույթ է հայտարարում և այդ ոլորտի կարիքը գնահատող ուսումնասիրություն է պատվիրում։ Այսինքն դիագնոզ, ախտորոշում, ուզում ենք հանրակրթության պետական չափորոշիչները փոխել, բայց ինչպիսի վիճակում են դրանք, ինչպես ախտորոշել նրանց վիճակը, ինչ կարիք ունի այդ ծրագրերը վերանայելու, ինչի կարիք ունեն, ինչը փոխել, ինչպես փոխել այս պատվերը, կրթության նախարարության այս պատվերը կատարել է Իվի կոնսալտինգ կազմակերպությունը այդ հիմնադրամի հետ միասին։ Խորհրդատվական։ Եվ մոտ 300 էջանոց շատ կարևոր ախտորոշում է դրված, կարիքի գնահատում, շատ լավ հաստատիվ։ Հիմա, երբ ես նայում եմ, ուսումնասիրում եմ դա, դրանից հետո դեկտեմբերի 21-ին հրապարակված արդեն հանրակրթության պետական չափորոշչի իբրև թե բարեփոխված տարբերակն եմ նայում, ոնց որ ախտորոշել են, ասենք, թոքաբորդ, ուժել են, չգիտեմ, աղիներ։ Հասկանում եք, այդ հաստատիղթի համապատասխանությունը պետական չափորոշչի բարելավված ծրագրի նախագծի հետ ես չգտա, որովհետև այդ Իվի կոնսալտինգի ուսումնասիրության մեջ շատ հստակ և ախտորոշված էր, և կարիքը գնահատված էր, և առաջարկություններ էին արել բազմատիպ, որոնք հաշվի չեն առնվել։ Առնվազն մի բան ասեմ, այդ պետական չափորոշչի բարելավված տարբերակի մեջ խորհուրդ է տրվում 7-ից 11-րդ դասարանում անցնել 6-օրյակի։ Ու ոչ մեկը չգիտի դրանից, այս հասարակությունը չգիտի ծնողները, ինչպես կարծակարգեն, ինչպես այդ հանրային կարծիքը, ինչպես են հաշվի առել, լսել են, չեն լսել, հայտնի չի, որովհետև ինքը փաստաթուղթը վերջո չի ընդունվել։ Դա այդ 16 տվի նախագծի մասին եք ասում, դրանով նախատեսված էր 6-օրյա։ Այո, 7-ից 11-րդ դասարանում նախատեսված էր 6-օրյա ուսումնական գործընթաց, իբրև թե դրանով թեթևացրել են երեխաների, բայց դասաժամերը նույնն են, ամակ դպրոցը նույն ծանրաբեռնվածությունը ունին, այդ նորից եմ կրկնում, 16 թվականի կրթության
բարելավում ծրագրով ազգային կրթակարգ կոչվող հաստատություն նախագծին։ Շնորհակալություն, համեցի ներկայացրեք։ Սխալ բանը չգրեք, հա հետո, տեսեք, հա։ 168 ժան, Տիկին Տաղշյան, ձեր կարծիքով քահանա, որը դպրոցում էր եղել և Արայիկ Հարությունյանը նրա հետ հանդիպել էր, հետո Արայիկ Հարությունյանը հայտարարեց, որ քահանաները, ովքեր որ գործի հետ կապ չունեն, պետք է ներողություն խնդրեն։ Նա դուք տեսնում եք ներողություն խնդրելու կարիք և այնտեղ Արայիկ Հարությունյանը ասում է, որ դասղեկը իրավունք չունի դասղեկական ժամին քահանա հրավիրել դպրոց։ Ընդհանրապես դասղեկական ժամին դասղեկը իրավունք ունի որոշելու, թե ասենք 20 րոպեն ինչի վրա ծախսի, 20 րոպեն, մյուս 20 րոպեն ինչի վրա ծախսի, թե պետք է առաջնորդի պլան։ Գիտեք, այդ հարցին միանշանակ դժվար է պատասխանել։ Ես սեփական փորձից ասեմ։ Երբ քրիստոնեական, երբ հայ եկեղեցու պատմության առարկան դասավանդում է, ով պատահի, մասնագետ չի և այդ դասագրքերում ազգային քրիստոնեական տոների մասին պիտի խոսեն, աստվածաշնչի մասին պիտի խոսեն և շատ այս նուրբ հարցերի մասին պիտի խոսեն, եթե ինքը չի կարող և դասղեկ է, և ինքը հրավիրում է դպրոցի տնօրենին, միջնորդության հրավիրում է, քահանա, որպեսզի ավելի գոնե չխեղաթուրվի դասագրքում վերածը և ճիշտ ասվի, ոչ մի խնդիր դրան չկա, ես ինքսել եմ տարել, և դա թույլ է տալիս նաև եկեղեցու հայ առաքինական եկեղեցու եկեղեցության հարաբերությունների մասին օրենքը, այնտեղ դեռ մի շատ կարևոր կետ կա, որ ասում է եկեղեցու սպասավորը կարող է մտնել դպրոց, ինչ-որ բան է, այնտեղ դասղեկական ժամեր չի գրած, կարող եմ կապչել նրանց, ասենք դասղեկի ժամի չէր կարող, բայց դասեկի ժամը դասյանախչական նպատակներով տրվող ժամ է պետության կողմից վարձատրվող և է դասյանախչական նպատակը, նպատակները դնում է դասխեկը, դնում է ուսուցիչը, դնում է դպրոցը, ինչի մեջ որ դժվարանում է, որտը դժվարանում է, հրավիրում է ոչ միայն, ոչ միայն։ Օրինակ, եթե կաթոլիկ եկեղեցու հետևող թե դասապուն, իրավունքն ունի՞ հրավիրելու նույն հաջողության, կամ ցանկացած այլ եկեղեցու։ Ուրեմն օրենքը հայ առաքելական եկեղեցու և բերության հարաբերությունների մասին։ Կաթոլիկը կարող է հրավիրվել, եթե ես լինեի, կհրավիրեի, որպես երեխաներին բացատրեր մեր և կաթոլիկ դավանանքների միջև տարբերությունները, նմանությունները և այլն, ինչու ենք մենք էսպես կոչում, նրանք էսպես այդ տեսակետից, ոչ դպրոց կարող է մտնել հրավիրվել տնօրենի, նորից եմ ասում թույլտվության, այն մարդը, որը երեխաներին կողմնորոշվելու համար գիտելիք տվա, հմտություն կասի, ինչ-որ բան կասի, որը դպրոցի ուսուցիչները չեն կարող ասել, մեկ ամեն բան չէ, որ գիտեք տվա։ Այդ դեպքում դա քարոշ չի, եթե կողմնորոշվելու համար։ Քարոզ բարը ես բացատրեմ ու մերին։ Քարոզը, եթե տենց նայնք մեր ամին իշներ քարոզ է, են ինչ-որ հիմա ես ասում ամին քարոզ է։ Եվ որ ես մեկին ուզում եմ ինչ-որ բանում համոզել, դա քարոզ է։ Մենք քիմիայի դասին համոզում ենք, կեսաբանության դասին քարոզում ենք, որ մարդը գիտես, որտեղից է, ինչպես է աշխարհ եկել և այլը։ Ուզում եմ ասեմ, քարոզ ասածը մի քիչ բարին լայն է, երբ դպրոց է մտնում, այդ
ինչ որ իր համոզմունքը երեխաների գլխին փաթաթելու համար առանց նրա կարծիքը հաշվի առնելու փաթաթելու մեկը դա լինի եկեղեցու սպասավոր թե քաղաքական գործիչ ինչ դա կարող է բայց օրենքը այդ նույն օրենքը որ ասի ասում է կամավորության սկզբունքի վրա է դրված այս դարձ